Սկսվում է երազանքից, Երեմյան Projects։ Եվ այսպես, նախընտրական փուլերից հետո 4 շաբաթների ընթացքում 17 մասնակցից 6-ը լքել են նախագիծը։ Նրանք բոլորն էլ տաղանդավոր խոհարարներ էին, նրանք բոլորն էլ շանս ունեին դառնալու մրցանակակիր։ Թեժ խոհանոցում մնացել են լավագույն 11 մասնակիցները, բայց եզրափակիչ կհասնեն նրանցից 2-ը։ Բարի օր, սիրելի հեռուստադիտող, Armenia TV-ի եթերում Թեժ խոհանոցն է, մեր 11 լավագույն մասնակիցները շարունակում են իրենց կատաղի պայքարը լավագույնի կոչման արժանանալու համար, ով կստանա 5 միլիոն դրամ սուպեր մրցանակը և կունենա հնարավորություն Երեմյան Խոհարարական Արվեստի և Հյուրընկալության Ակադեմիայում անվճար սովորելու, որը ոլորտում լավագույնն է և համագործակցում է բրիտանական Oxford City College-ի հետ։ Ողջույն, սիրելի մասնակիցներ, այսօր մեր շեփ խոհարարները կարծես թե շատ վարի են գտնվել և դուք ունեք շատ ժամանակ, չեմ նշում հիմա, և կարող եք հանգիստ ընտրել այն ուտեստը, որ ուզում եք պատրաստել։ Խնդրեմ ավելի մանրամասն ներկայացրեք այսօրվա կանոնները։ Այսօր ունենալու եք 1 ժամ պատրաստելու ինչ ցանկանաք։ Ունենալու եք 5 րոպե, որ խանութից օգտվեք, որից հետո դռները պիտի փակվեն։ Մենք սկսում ենք արդեն նայել, ոնց եք դուք աշխատում, ինչքան մաքուր եք դուք աշխատում։ Դե ինչ, դուք ունեք ընդամենը 5 րոպե օգտվելու համար մեր պահեստից, 5 րոպեից փակվելու են դռները, խնդրում եմ մաքսիմալ արագ կողմնորոշվել։ Պատրաստ եք։ Այո։ Հաջողություն եմ ձեզ մաղթում, ժամանակը գնաց։ Այսօր յուրահատուկ օր է, պայմանը հետևյալն է։ Պահեստարանից օգտվել 1 անգամ։ 5 րոպեի ընթացքում մասնակիցը պետք է կարողանա հավաքել իրեն անհրաժեշտ բոլոր մթերքները։ Սա ենթադրում է, որ պետք է ուշադիր լինել և հավաքել այն անհրաժեշտ մթերքը, որը հնարավորություն կտա պատրաստելու մրցունակ ուտեստ։ Մասնակիցներին հասանելի են տարբեր մսամթերքներ, հորթի, գարան, ճագարի, հավի միս, ինչպես նաև ձուկ և ձորամթերք։ Սիրելի մասնակիցներ, ձեզ մնաց ընդամենը 23 վայրկյան, արագացվեք, որ հասցնեք ամեն ինչ։ 5 վայրկյան, 4, 3, 2, 1, պահեստի դռները փակվում են, խնդրում եմ բոլորը զբաղեցնեն իրենց տեղերը, ավարտվեց 5 րոպեն։ Ուշադրություն, սա Թեժ խոհանոցն է և այսօր անակնկալների օր է։ Հենց հիմա շեֆ խոհարարները կհայտարարեն մրցույթի հաջորդ պայմանը։ Ժամանակը լրացավ, մեր բոլոր մասնակիցները կարծես թե հասցրել են հավաքել այն ամենն, ինչ պետք էր նրանց, և հիմա երևի արդեն պետք է ասել օրվա վերջին կանոնը։ Վերջին կանոնը, դուք հնարավորություն ունեք այսօր հավաքել այն պրոդուկտները, որ դուք ցանկանում եք պատրաստել։ Ունենք ձեր համար անակնկալ, բայց հանգիստ։ Աբրահամը շատ էր ուզում 100-ին օգնել, փոխվեք տեղերով։ Հալուցի հետ փոխվեք տեղերով։ Տղեկ ջան, դուք էլ իրար հետ փոխվեք տեղերով։ Մեր փոխվեք հեղինարի հետ տեղերով։ Ռոզա, դուք եկեք առաջ, Նայրային ուղարկենք Ռոզայի տեղը։ Եկեք իրանց է մեղրիկին է տեղերով փոխենք։ Ուրախ չեն։ Ստացվեց ենպես, որ ուրախ չեն։ Բոլոր մասնակիցները փոխեցին իրենց տեղերը։ Սա Թեժ խոհանոցն է, սիրելի մասնակիցներ, ձեր հայացքները հիմա շատ տխուր ու ներվային են, բայց հավատացեք, գրքերը թեժանում են ամեն մրցութային փուլում։ Ձեզ հաջողություն ենք մաղթում, դուք ունեք ընդամենը 1 ժամ, կարծում եմ առաջին մի քանի րոպեն կծախսեք ծանոթանալու, թե ինչ են ընտրել ձեր ընկերները, ձեր փոխարեն։ Պատրաստ եք, Բողոս, Հայկ, Ծանրաթե, հաջողություն ենք մաղթում ձեզ, ժամանակ է գնաց, բավո։ Ընկավ ձուկը, ես չհուսահատվեցի և որոշեցի, ինչպես որոշել էի, որ պատրաստեմ համեղն ապաստակ, որոշեցի պատրաստեմ էլի շատ համով ձուկ։ Էլիզա, ես ինչ ա, Էլիզա։ Բա ես ինչ ա, ինչ եմ անելու ես, ես ինչ ա, բովաջան լավ ու ես։
Եվ այսպես օրվա գլխավոր թեման, մասնակիցները պետք է փոխեն իրենց զամբյուղը մրցակցի հետ։ Ավելին, նրանք օգտվելու են այն սպասքից և սարքավորումներից, ինչը կա մրցակցի սեղանին։ Ինչ խոս կոշտ պայմաններ են, բայց մրցույթը հետաքրքիր է հենց սրանով։ Մենք ընտրել ենք ուրիշ բան սարքելու համար մեզ, բայց շեֆերը մեր որոշեցին, որ այն ինչ որ մենք ընտրել ենք, դեղերով փոխվելու ենք այլ ընկերների հետ։ Եվ Հայկը ընտրել էր նաբաստակ, ես ընտրել էի ձուկ։ Շատ սիրուն կտրտել ակո համար, էսի մեկ, էսի երկու։ Մես հենց կարող եմ օգտագործել։ Հա, չեք կարող։ Շատ լավ, կտրտել ակո։ Օգտագործեք։ Էլիզա, խճճվել եք։ Չեմ կարա բացատրեմ։ Սա իմ համար, ես ուղղակի ինձ թվում է պետք է սենց անեմ ու դուրս գամ, որովհետև ես չեմ պատկերացնում ինչ կարամ անեմ։ Մասնակիցների շատերը ծայրաստիճան մտահոգ են։ Էլիզան լրիվ թևաթափ է եղել։ Մեղրիկը չի հասկանում ինչ անել մրցակցին ընտրած մթերքներով։ Սա հենց այն մրցույթն է, որը պետք է կոփի խոհարարի միտքը։ Ես ունեի ձուկ, ունեի կիտրոն, չեմ ունեի սխտոր։ Ոչ մի կանաչեղեն, ոչինչ, ես չունեի ոչինչ։ Ես մտածում էի Աբրահամի մասին, որ այն մթերքները, որը որ ես էի ընտրել, հիմա ինքը նրանով պետք է աշխատի։ Աբրահամ կողմնորոշվեցիք, քիչ առաջ խառնեք։ Ներիվ փոփոխություն է, որ չգիտեմ, երևի ինչ-որ բանջարեղեն այն։ Դու այո։ Այստեղ ունես միայն բանջարեղեն։ Հա՞։ Բայց ես կարծում եմ դու կարող ես օգտագործել քո հնարավորությունը պատրաստել բուսակերների համար։ Հրաշալի ուտես։ Կարամ։ Վատանեք ընկալ է ժուրիի կողմից, երբ որ մենք տեղափոխվեցինք, ու ես հայտնվեցի մանգոյի, դդումի ու խոզի չալաղաչի առաջ։ Ինչքանով ենք մենք պատրաստ արագ կողմնորոշվելու ոչ ստանդարտ իրավիճակում։ Ինչ կարող ենք անել, երբ մեր ցանկալի մթերքը մեր սեղանին չէ։ Ինչպես բավարարել հաճախորդին, եթե ռեստորանի խոհանոցում առաջացել է մթերայի խնդիր։ Պատասխանը մեկն է. արագ կողմնորոշվել, որոշում ընդունել և մեկ ժամում պատրաստել մատուցման արժանի ուտեստ։ Բաղադրիչները իմ սխտով չեն։ Հա։ Բայց փորձեմ իմ հետաքրքիր բան ստացել։ Իսկ ինչ եք մտածել արդեն, որտեղ եթե չեմ սխալվում, դուք ձուկ եք ընտրել, հիմա տավարի միս է ձեր առջև դրված։ Իմպրովիզացիա։ Սուպեր, ձեզ հաջողություն եմ ասում։ Այսօր ինձ գավ խոզի չալաղաչ, անտանելի էր, ես չգիտեի իրան ոնց պատրաստեի, որովհետև ես իրան ոչ ուտում եմ, ոչ պատրաստում։ Հրաշալի ընտրություն ունես։ Ուտում եմ, օգտագործելի օգուտ ինձ։ Շատ լավ մրգեր ունես այստեղ։ Փորձեմ սոս պատրաստել ես համար։ Լիզա, մի բան սարքեք, եսի դրել եք կաստրուլայի մեջ ու սպասում եք ժամերով։ Մի բան հետաքրքիր պետք է սարքեք այսօր։ Այսպես բան մենք մենակ սենց բան դնեք տարելքային ու ասեք ես սա, մի ժամվա մեջ սարքացեք։ Լավ չի լինում։ Մեղրիկն ավելի խելացի է մոտեցել, նա ընտրել է միայն իրեն անհրաժեշտ մթերքները։ Ճիշտ է, որ ասեմ, ես լրիվ ուրիշ բան էի ուզում պատրաստեի, ընտրել էի հավի միս և այլն խոզի միս և այնտեղ ավելի էկզոտիկ մրգեր էին։ Իսկ ես բաժին ընկավ ինձ աստղիկի սեղանը, որտեղ կար ձուկի կես մասը, ոչի հատվածը և այնտեղ կար սպագետի, մեկ հատ կարտոֆիլ և բրոկոլի և մեկ հատ ձու։ Եվ ես չէի իմանում, ինչ պետք անեի։ Մի րոպե մտածեցի, ասեցի այդ մեկ ձուն կարող է ինձ փրկի։ Ում բախտը կբերի, ով հաջողության կհասնի, ինչպիսի ուտեստներ կպատրաստվեն այսօր մեր խոհանոցում, կիմանաք քիչ հետո։ Իսկ մինչ այդ շեֆ խոհարարները փորձում են մի փոքր օգնել մասնակիցներին։ Ինձ թվում է պետք է մտածենք, մենք կարանք իրանց թույլատրենք ինչ-որ սպամագայթին այդպես բաներով օգտագործեն, որովհետև մեկին դաս չի երիկում, բլենդեր չկա։ Թույլ տանք։ Հա, մենակ էքվիպմենտի վրա, բայց օքեյ։ Հենց հիմա նրանք հնարավորություն են տալիս բոլորին վերցնելու պակասող սպասքը։ Հայկը կարծես հանգիստ է աշխատում, նա որոշել էր ճագարի մսից ուտեստ պատրաստել, սակայն ձուկը նույնպես նախընտրելի մթերք է Հայկի համար։ Նա կարծես թե ճիշտ է հաշվարկել ժամանակը։ Մենք ունենք գերմանական մակնիշի MKM վառարանները, որոնք քեզ թույլ են տալիս միաժամանակ և տապակել, և խորովել, և թխել,
Եվ ամենակարևորը, որ քո ցանկացած ուտեստը չի խառնվի մյուսի հետ, հոտը չի փոխանցվի, ամեն մեկը կունենա իր անհատական տաքությունը եւ խոնավությունը, այնպես որ չես խոճապի մատնվում, արագ կողնորոշվում ես ու գնում ես դեպի MK-ն վառարան։ Այստա 3 րոպե մտածեմ ու վազեմ։ Դերջ։ Ես քեզ օգնեցի ինձ դու։ Շնորհակալ եմ։ Բողոս դժվշիկը չվարեք։ Չեմ վարի, ուղղակի չգիտեմ ես ոնց են իս ուզածս բանը սարքելու, չեմ կարողանում։ Ինչ եք ուզում ստանալ։ Ուզում էի խփեի իրան։ Խփեք, բայց ինչ խնդրում ունեք։ Ոնց։ Ա, բանից կարամ օգտվեմ, չէ՞։ Հա, ես ցույց տվեցի մեկ։ Բողոս լավ խոհարար չի, բողոս ուզումա դառնա լավ խոհարար, որովհետև եթե մասնագիտություն չի մոտ, ուրեմն դու լավ խոհարար չես։ Կարողա ձերքդ լավ է, կարողանում ես հասկանաս, ինչ որ բաներ ուզում ես ստեղծել, բայց բան ստեղծելու համար պետք է բազա ունենաս, բազա ունենալու համար էլ պետք է ուսում ստանաս։ Սա ինչ է կանոն։ Սոյայի սոուսի մեջ մարինացնում եմ իսը։ Ինչ սոուսի մեջ։ Սոյայի։ Տարտար եք ուզում սարքել։ Ոչ։ Բայց։ Մի ուրիշ բան։ Դե ուսի հետ էի աշխատում, սեղանին իհարկե շատ քիչ մթերք էր։ Ես փորձեցի մաքսիմում մի աստիճան բարձր դնել այն մթերքը, ինչ որ կար սեղանին։ Բողոս, սկսեք ցա։ Դնում եմ։ Դուք արդեն ուշացրել եք։ Ուշադրություն, մրցույթի տևողությունը 60 րոպե, բայց սա հաստատուն չէ։ Մեր շեֆ խոհարարներն այսօր իսկապես շատ մարտական են դրամադրված, մենք ունենք եւս մեկ անակնկալ մեր մասնակիցների համար։ Ստոպ երեխեք։ Բոլորը ձեռքերը բարձրացնում են վեր։ Ստոպ։ Ժամանակը կանգնեց։ Ալբերտը ձեր համար սուրպրիզ է մի հատ պատրաստել։ Շեֆ խոհարար Ալբերտը ունի ձեզ համար նոր անակնկալ։ Ձեր խանոցը ավելի որ սենց տակացնելու համար ձեզ այս 15 րոպե խլում ենք։ Աստուծո։ Այս պահին դուք ունեք 35 րոպե։ Շեֆ խոհարարները ձեր ժամանակը կրճատում են 15 րոպեով։ Ստացվում է, որ դուք ունեք ընդամենը 20 րոպե։ 20 րոպեից պիտի պատրաստ լինեն բոլորի ուտեստները։ Ես ձեզ հաջողություն եմ մաղթում, թեժ խանոցում կրքերը ավելի են թեժանում։ Գնացինք, ժամանակը սկսվեց։ Լարվածությունը խոհանոցում շատ մեծ է։ Նայրային բաժին է հասել սակավ զամբյուղ և նա իսկապես չգիտի, թե ինչ անել։ Էլիզան մի կերպ համակերպել է գարանմսի հետ և փորձում է ինչ-որ բան ստանալ։ Ուրա ձեր բարը։ Գարը։ Գարը։ Ես տեղա։ Ես ինչա։ Այդ սոուսա նրան։ Ես ինչա։ Նրան սոուսա, ձեր պատրաստ։ Ես են նրան բաները, չէ։ Հա, բայց պետք է կամեմ ես իրան, ձեր պատրաստ չեն։ Հաստատ։ Հա։ Աբրահամը աշխատում է ինչ-որ հետաքրքիր ուտ է ստանալ։ Ես ինչա։ Հա։ Ախսան։ Սկսա։ Մակարոն։ Չի կարելի իրար հետ։ Սա ի՞նչ է։ Հա։ Սա ի՞նչ է սրանում։ Պաստա է լնելու։ Հա։ Չէ։ Չէ։ Որով հետև։ Չասկացա։ Աղցանով բանով պաստա ու սոուսը կողքից։ Պաստան է սոուսով, ամեն ինչով։ Պաստան պետք է լինի։ Ես ինձ բացահայտում եմ այս մրցույթներում։ Ես բացահայտում եմ ինձ, անգամ սև գոտին իրա պլյուս ունի։ Փորձեմ լավատեսնել, անգամ սև գոտում ենք նոր բաղադրատոմս ենք սովորում, շեֆ խորերներից խորհուրդներ ենք հարցնում ու դա վստահ եմ, որ հետո իր ազդեցությունը թողնելու ենք նոր մենք մեզ բացահայտում ենք այդ ամենալավ բանն է հաղորդման մեջ։ Հարութը փորձում է օգտագործել իրեն հասած զամբյուղի ողջ մթերքը։ Իդեպ շեֆ խոհարարները չեն պահանջում օգտագործել զամբյուղի ամբողջ պարունակությունը։ Ժամանակը քիչ է։ Չեք սկսեց, չէ՞, ոչ մնա պատրաստել են։ Սավառած չի։
Սավարած չի։ Իսկ հոտը վարած չի։ Ասպեք, որ դուք ռեստորանում եք հիմա աշխատում։ Այս ամենը դուք պետք է տաք հյուրերին։ Պողոսը նույնպես փորձում է համադրել անհամադրելին։ Սա վտանգավոր մոտեցում է։ Ո՞նց է։ Հենա անակնկալներով ալ։ Արինա գալի։ Ցածրացրեք։ Ցածրացրեք, մի բան ավելացրեք։ Նայրա 4 րոպե մնաց է, 5 րոպե մնաց է։ Դուք էլ չեք սկսե պատրաստելը։ Պողոս, այո, եկել եմ շփվեմ քեզ։ Արի։ 2 րոպե 33 վարկյան։ Բանա, ես միսը նապաստակ, եփաստ։ Մեդին միած։ Պատրաստ ես, այսինքն հասնում ես։ Այդ երբածը բան է, ինստինկտիվ եմ ասում։ Դա էսպես չի դի էսպես։ Իսկ դու մեր նախագծի ընթացքում արդեն թեժ կրակի հետ սերում ես։ Միշտ կրակի մեջ ես։ Միշտ։ Ձուն գրակ, հախածդ գրակ, մուրնի գրակ, ինդիմանամ։ Հայկ ջան։ Լիմոնը կարողա վառված է։ Թե չէ, հարցնում եմ ուղղակի։ Չեմ կարծում։ Մեր շեֆերը շատ-շատ խիստ են արդեն եւ ամեն հաջորդ մրցույթ այն փուլում շատ ավելի խիստ են լինելու։ Ին 4 3 2 1 Ձերքերը, ձերքերը, ձերքերը։ Շնորհավորում եմ ձեզ, տեսնում եմ որ բոլորդ հասրել եք, բոլորդ պատրաստ եք։ Հուսով եմ ամեն ինչ շատ լավ կլինի եւ մեր շեֆ խոհարարները կհավանեն այնինչ պատրաստել եք։ Հաջողություն եմ ձեզ մաղթում։ Գրացինք։ Դե ինչ, ժամանակն ավարտվեց եւ մեր մասնակիցները պետք է ներկայացնեն իրենց ուտեստները։ Շեֆ խոհարարներ Ռաֆայելն ու Ալբերտը ուշադիր հետևել են ընթացքին, փորձել են հասկանալ, թե ովքեր կարողացան բարդ իրավիճակում արագ կողմնորոշվել, ովքեր նյարդայնացան եւ ով էր ամենակազմակերպվածը։ Սախ կեղտոտ, սեղանը կեղտոտ, 45 րոպե ժամանակ։ Ավելովա մի անգամից գցեք զիբիլանոց էսա։ Նյարդային լարվածությունից մասնակիցների ձեռքերը մնացել են օդում։ Նաիրան չի հասցրել ուտեստը տեղափոխել ափսեի մեջ։ Ավելին նա ինչ-որ հումձուկ է պատրաստվում մատուցել։ Սա հում չի կարելի ուտել։ Գիտեք։ Չհասկացա ինչպես ստացվեց, որ ես չկարողացա գազօջախի վրայից վերցնել իմ արդեն պատրաստի մձուկը ու վառվեց, կիսավառվել վիճակում էր, իսկ այդպես ես չէի պատրաստվում հյուրասիրել շեֆերին։ Նախ ընտրեցի գնալ առանց ուտեստի։ Շեֆերը Մեղրիկի սեղանի մոտ են։ Սա անթույլատրելի է։ Միայն սրա համար արժի Մեղրիկին հեռացնել նախագծից։ Ինչ Չեռնոբիլ էր ստեղ ձեր մոտ։ Ժամանակ չունեիք, մի քիչ ավելի մաքուր աշխատեիք։ Խոհարարի առանձնակի հատկությունն է մաքրասիրությունն ու աշխատանքային տարածքի ճիշտ կազմակերպումը։ Այսպիսի սեղանի առկայությունը միայն մի բան է հուշում. Մեղրիկը խուճապի մեջ է։ Իսկ ինչպեսին կլինի նրա պատրաստած ուտեստը, կիմանանք շատ շուտով։ Այստեղ հավելում արդեն մասնակիցներ։ Իհարկե։ Շատ լավ։ Շնորհակալություն։ Համեցեք։ Հաջողություն Պողոս։ Շնորհակալություն։ Այսօրվա առաջադրանքը շատ խառնեց մեզ։ Ես ընդրել էի ձուկ, բայց որ դեղափոխվեցինք դեղերով, ինձ մնաց իմ համար շատ դժվար միս նապաստակ։ Կյանքիս մեջ առաջին անգամ եմ նապաստակ սարքել։ Բայց մի բանով կարծում եմ, որ գործը հեշտացավ, որ գողքը թոքերը կային, ես այդ թոքերից պաշտետով այսպես սոսային ինչ-որ բան եմ սարքել։ Այս նաբաստակի միսը չգիտեմ։ Մի քիչ ավելի շուտ սկսեիք պատրաստել, ես ձեզ հուշում էի, որ դուք սկսեք պատրաստելը։
շատ նուրբ է միսը։ Բայց ձեր մոտ ինչո՞ր։ Մի բարը պաշտետի մեջ։ Ես ձուկել եմ շատ սիրում ու շատ սիրով պատրաստեցի։ Փորձենք։ Հայք, ես ձեզ շատ եմ խնդրում, արդեն անցել ենք որերորդ կոնկուրսները, ամեն անգամ նույն բանն եմ ասում։ Եթե դուք ինչ-որ մի բան տարելքայի վրա դնում եք, մտածեք ինչի համար եք դնում, ինչի համար եք վառում լիմոնը, ոչ սոկ ունի ինքը, ոչ համ ունի արդեն, ես լիմոնը ուտելու չես ռահի, ճիշտ է։ Ուրեմն եթե գնում ա, մի դրեք օտար բաներ, ինչ-որ պետ չի օգտագործել, մի դրեք։ Աղը տեղին, համը տեղին, շատ համերը, շնորհակալություն։ Ձուկ լցոնած խոնջարեղենով։ Ծավարել եք, հետ սոկ մեջ մնացել է, չէ։ Շերը հանել եք, ոչ։ Եվ որ ձուկը տալիս եք բացված, ու պետք է պշերը հանել։ Միայն հիմնական կորպուսն եմ հանել, իսկ Եթե դուք չեք կարողանում հանեք փշերը, ուրեմն ձուկը չեք բացում կամ պատրաստում եք կողքից եք դնում։ Իսկ ինչ, բանջարեղեն ինչ սոուս ա ստեղ։ Բանջարեղենի վրա լցրած ա կարաքա ռոզմարին ու սերուցքը եփված փոքրին ճաղով։ Շատ բաներ եք խառնում ինձ թվում է միջը։ Շեֆը ճիշտ ասում, համերը շատ եք իրար խառնել։ Ձուկը նուրբ համ ունի, եթե ձուկ պատրաստում եք, պետք է նենց պատրաստեք, որ ձկան համը չխեղդեք։ Ես ընտրել էի ձուկ, որը պիտի պատրաստեի ջեռոցում, նարնջով և լիմոնով։ Ինչով վերջացաք։ Հորթի միս, նավակի մեջ։ Դա ոնց պետք է ուտվի, որպես սենդվիչ։ Ոչ, ուղղակի միսը պետք է ուտվի լիմոնով։ Միսը լիմոնով։ Բայց լիմոն չունեք ստեղ։ Լայմով։ Միսը լայմով։ Սա ինչ ա։ Մանանեղ, կծու սիրողների համար։ Միսը ձեր ֆիլե մինյոն էր, չէ։ Այո։ Պատրաստելու ձևը հետաքրքիր էր, լավներ համեղ էր, մնացածը խեղտեց։ Ես պատրաստել եմ վառարանում դրված շոգի խաշած ձուկ բանջարեղենով։ Բայց ի՞նչ էիք ուզում սարքեիք։ Ուզում էի պաստա սարքեի բոլոնեզով, տավարի մսով։ Բայց միս չեք ընտրել։ Բայց միս չէի վերցրել։ Չեք վերցրել։ Բոլոնեզի մեջ բիբար չի մտնում։ Ձեր ձուկը հում ա։ Ու
ունեի բանջարեղեններ շատ, որոշեցի պատրաստել չուրսոուս, փշերը փորձել եմ հանեմ, հիմնական փշերը, դեմ մանրները հնարավոր չէր։ Ես նկատել եմ, որ սոուս ասալով դուք բանջարեղենից սուպ պյուրե եք սարքել, բայց դուք բանջարեղեն ունեիք, որոնց վրա դուք ձուկն էիք պատրաստում, բայց ցախ ձկան համը այդ բանջարեղենը քաշել էր, այդ բանջարեղենը ինչ եք արել։ Ճիշտ ասած, ուզում էի։ Ինչ եք արել այդ բանջարեղենը։ Չեմ օգտագործել։ Չեք օգտագործել։ Ուղղակի վիզուալ գեղեցիկ չէր ստացվի, ճիշտ ասած մտածում էի։ Գեղեցիկ։ Իսկ սա գեղեցիկ բանջարեղեններից է սա պատրաստը։ Ոնց է։ Ոչ գեղեցիկ։ Ոչ գեղեցիկ։ Ոչ գեղեցիկ։ Սա ինչ է, բիբար է։ Սա։ Հա, բիբարը ոտը կծյալավ։ Ես որ համեղ չի, աշխատում եմ կուլ չտամ էլ էտ, բայց շնորհակալություն։ Պատրաստել եմ իշխան ձուկ և հոլանդե սոս, ձուկը գլորշի վրա եփել, սպիտակ գինիով, սուխտորով և ռոզմերիով, և սև պղպեղով, աղով։ Իսկ սա ինչ ավրեց։ Բեկոնի յուղոտ հատվածը։ Բեկոն։ Ամ ինչ կարևոր բան չկա ձեր հոլանդեզի մեջ։ Լիմոնն է իհարկե։ Իշխանը լավ եք պատրաստել, փշերն հանել եք, ավելորդ բաներ կան ափսեի վրա, բայց շնորհակալություն։ Ուզում էի պատրաստել իշխան բանջարեղենով, խաշլամայատիպ տենց, ես չեմ ստացվեց մակը տենը։ Պաստան կանոններ ունի։ Սոուս պետք է ունենա, սխտորը կտորներով պաստայի մեջ չի լինում, պաստան պետք է ճիշտ է փածլնի, պետք է ալդենտը մնա։ Շնորհակալություն։ Ես այսօր պատրաստել եմ խոզի միջջեռոցում, քանի որ խոզը իրանով ավելորդություններ չի սիրում, փորձեցի ուղղակի նռան թեթև, շատ ոչ թթու, ոչ քաղցր սոուս պատրաստել ըստ ցանկության, եթե ցանկանաք ենթադրեք, քանի որ իմ ժամանակով պիտի երկար պատրաստել, բայց ձեր սուրպրիզի հետո ես ուղղակի իրան։ Իսկ ինչու պետք է երկար պատրաստվեր, չալաղաճը։ Չէ, դե համեմեցի, որ հետո տեղադրի, բայց հետո տեղափոխեցի թավա, արդեն թավայում։ Տեսքից արդեն ոչ թե երկար պետք է պատրաստվեր, այլ երկար ես պատրաստել։ 10 րոպե ջեռոցում, հետո թավայի մեջ։ Իսկ ինչու դուք սկզբից ժարի չարեցիք, իսկ հետո մի 5 րոպե պահեիք, 17 րոպե պահեիք։ Համաձայն։ Որ թավայի մեջ մի աճը տանեք, ինքը այդ ամեն սաղիրա սոկերը մեջը կպահեր արդեն։ Շնորհակալություն։ Ես թվում է, դուք գիտեք ձեր սխալերը, դրա համար դուք ափսե չեք բերել։ Ինչ ունեիք պատրաստելու։ Նախ ընտրում եմ չմակուցել։ Ինչ պատրաստված ուտեստ։ Բայց ինչ էր։ Ձուկը մի հատվածը եփեցի, գլխի հատվածը մյուս հատվածից, խանութից ցնտրեցի կանաչիներ և փորձում եմ պատրաստել տապակել կանաչիների հետ։ Չհասցրեցի։ Այն համեմունքներ ցավոք դեռ չունի։ Դուք երևի երկու սխալ արեցիք, առաջինը
գետնային ձուկը ոչ պատրաստված դուք չեք կարում մատուցեք, ոչ կարպաչո, ոչ տարտար, ոչ մի բան։ Պետք է ինչ-որ մի բանով մարինադան եք սիտրոսով։ Թթվությունը պետք է էփի ձուկը, եթե դուք ուզում եք ոչ պատրաստված ձուկը մատուցեք։ Եվ երկրորդ ձեզ մեծ սխալը, որ դուք ժամանակ չեք հաշվում, դուք հանգիստ շատ աշխատում եք, ու մինչև վերջի վայրկյանները ես ձեզ ասում էի, սկսեք, ժամանակ, սկսեք, գոնե մի բան արդեն պատրաստեք, թող պատրաստած լիներ, թող մի քիչ սարեր։ Դրա համար ես ձեզ խնդրում եմ, ժամանակին շատ ուշադիր լինեք։ Շնորհակալություն։ Կարեմիսը գինով եփված։ Իսկ լիմոնը ուղակի դրված։ Ուղակի դրված։ Ու ցանկության դեպքում կարող եմ փորձել լիմոնով։ Կարամ փորձեմ, թե պետք է փորձեմ, եթե դրված է։ Կարող եք փորձել, եթե ցանկություն կա։ Ռեստորաններում այդպես բան չկա, եթե մի բան դրում եք ապսեի վրա հաճախորդը դիմաց եք դնում, պետք է ամեն ինչ ուտելի կլինի իրար հետ համապատասխանի։ Եթե դուք թողում եք, որ հաճախորդը ինքը իր ցանկությունով փորձի, ուրեմն դուք ոչ մի բան իրան չեք տվել, դուք իրան եք ասում, որ դե փորձեք, ստեղծագործեք, ձեր համար ինչ որ ուզում եք, եթե կերեք։ Այդեն չի լինի։ Ուրեմն մի փորձեք։ Շնորհակալություն ձեզ։ Ովքեր կհակնեն Սև Գոգնոսներ, ում համար այսօրը կլինի ճակատագրական և ով կդառնա օրվա լավագույնը։ Պետք է որոշում կայացնենք լավագույններից։ Ձուկը դուր եկավ։ Հոլանդեզ նովեր լավը։ Նապաստակեր։ Հա, նապաստակ։ Նապաստակներ իրան։ Ինձ այդ հացը մի քիչ ավելորդ էր։ Իհարկե դրա համար Ֆիլեմինոն չեն գործածում, այդ Ֆիլեմինոնը ուղղակի փչացրել էր, ափսոս էր մի սաղ, հիմա էր սարքել։ Կարծես թե գոհ չեք մեր մասնակիցներից։ Ոչ։ Ինչներ խնդիրը, չէին հասցրել պատրաստվել։ Լավ պրոդուկտներ ունեին, ամեն մեկը հնարավորություն ուներ հետաքրքիր կամ ջորհասարակ մեծ համեղ բան սարքեր։ Մասնակիցների աչքերը ձեզ շատ բան կասեն, վստահեցնում եմ, նրանց էստեղ հավիրենք արդեն։ Այո։ Շատ լավ։ Համեցեք։ Համարում ենք, որ ձեզանից բոլորը ունեին հնարավորություն, որը դուք չօգտագործեցիք։ Մենք ձեզ խնդրում ենք, երբ որ դուք հնարավորություն ունեք օգտագործել 10 տարբերակի բանջարեղեն, մտածեք, 10 պետք է, թե միայն 2-ը։ Խնդրում ենք Հայկ, Ռոզա, Մեղրիկ, Առաջկա, գտնում ենք, որ լավագույնը 3 տեկ։ Եվ դուք ստանում եք իմունիտետ։ Շնորհավորում ենք ձեզ։ Շատ բարդ էր, ուրիշի մտքերով աշխատել, ուրիշի մտքերով ես աշխատում, բայց հայտնվել լավագույն երյակում, ինչ որտեղ սպասում ես, ինչ որտեղ չես սպասում, բայց երբ որ հայտնվում ես, անչափ հաճելի է։ 3 լավագույններն արդեն հաջորդ փուլում են, իսկ մեր 8 մասնակիցները հայտնվեցին վտանգավոր գոտում։ Ահա այսպես 8 մասնակից Սև Գոգնոցով են։ Սա նշանակում է, որ այսպիսի իրավիճակը տապալեց գրեթե բոլորին։ Նրանք պատրաստ չէին այսպիսի ճնշման և ստրեսի, սակայն ամեն բան դեռ արջևում է։ Ամենաթեժ խոհանոցում շարունակվում է ամենաթեժ պայքարը և այսպես մենք ունենք այս պահին 3 լավագույն մասնակիցներ, ովքեր միանգամից անցան հաջորդ փուլ, և 8 մասնակիցներ, ովքեր հայտնվեցին վտանգավոր գոտում։ Ես հուսով եմ, որ նրանք տակից դուրս կգան և կարդարացնեն մեր շեֆ խոհարարների
սպասումները եւ հիմա պետք է գնալ ու իմանալ, թե նրանք այս անգամ ինչ առաջադրանք ունեն։ Շնայած կարծում եմ այս շատ քաղցր ու շատ էսթետիկ հարդարված սեղանից կարելի է կրայել, թե ինչ է սպասում սև գոքնոցավորներին։ Գնացի։ Ինչպես հասկացաք, դուք արդեն ունեք բաղադրիչ ինգրեդիենտներ ձեր սեղանների վրա։ Այսօր դուք հնարավորություն կունենաք պատրաստել քաղցր տեսակը դրա։ Մացենք։ Մացենք։ Էկլեր։ Դա ֆրանսերեն կոչվում է պատաշու։ Դա խմորի անունն է։ Դրանից սարքում են էկլեր, սարքում են շու, սարքում են պրոֆիտրոլ, սարքում են տարբեր բաներ։ Դուք պետք է սարքեք այսօր 30 րոպեվա մեջ այդ խմորը ու թխեք։ Ուզում եք սարքեք պրոֆիտրոլի, ուզում եք էկլեր, ուզում եք շու, ուզում եք շուկետ։ 30 րոպեն վստահ եմ բավարար է, եթե այդպես են որոշել մեր սեփխոարարները։ Այնպես որ եթե պատրաստ եք, սկսենք ուրեմն։ Պատրաստ եք։ Գնացինք, ժամանակը գնաց, հաջողություն ձեզ։ Եվ այսպես, սև գոտու առաջադրանքը ամենակարծր ու ցանկալի խմորեղենների պատրաստումն է։ Պատաշո, այսպես է կոչվում եփման միջոցով ստացվող խմորը, որից ստացվում է էկլերը, կրոկենբուշը, պրոֆիտրոլները։ Իդեպ, էկլեր ֆրանսերենից թարգմանաբար նշանակում է կայծակնային։ Այս անունը ստացել է հենց երկարավուն և գլազուրով պատված տեսակը։ Ենթադրվում է, որ այն ուտում են կայծակնային արագությամբ, մեկ անգամ կծելով։ Պրոֆիտրոլը շատ ավելի ընդունված և հաճախ հանդիպող տարբերակ է։ Այն մատուցվում է տարբեր ձևերով։ Պրոֆիտրոլները կրկին կրեմով են լցված, կարող են լինել տարբեր չափերի։ Այն հաճախ մատուցում են տարբեր սոուսներով։ Միքսերը ձեր կրեմի համար աստեղ դրած։ Էկլերը երբեք միքսերով չեն սարքում։ Շատ շանսերը, շատ հավանականությունը, որ կարող է վատ վերջանա ինձ համար։ Կրոկենբուշի համար մանր պրոֆիտրոլները բուրգ են կազմում և միացնում կարամելով։ Մի խոսքով, սա վաղուց մեր բոլորի խոհանոցներ ներթափանցած սիրելի ֆրանսիական խմորեղեն է։ Մնացնեմ չի ամբողջ ձուն, թե կարող է։ Ալյուր ավելացրեք, մի քիչ ջրի չեք լավ։ Ձեր մատուլը պատված չի։ Կոմպլեքս բարընկերության առաջարկած գերմանական MKN մագնիշի վարարանները թույլ են տալիս միաժամանակ թխել, եփել ու տապակել։ Իդեպ, պատրաստվող ուտեստների հոտերը չեն խառնվում։ Յուրաքանչյուր ուտեստի համը պահպանում է ջերմության և խոնավության անհատական ռեժիմը։ Սա ոչ միայն տեխնիկական առաջադրանք է, այլև ստեղծագործելու լայն հնարավորություն։ Այս խմորեղենը կարելի է վերածել բարձրորակ դեսերտի։ Այն կարելի է մատուցել տարբեր համերով հագեցած կրեմներով և թանձրուկներով։ Այստեղ տեղին են նաև հատապտուղները։ Սա ստեղծագործելու համար հիանալի ուտեստ է։ Սակայն արժի հիշել, պատաշում պետք է լինի գրագետ և ճիշտ պատրաստված։ Սիրելի մասնակիցներ, խնդրում եմ բոլորիդ ուշադրությունը։ Դուք ունեք 5 րոպե 50 վայրկյան և այս անգամ մեր շեֆ խոհարարներն ունեն ձեզ համար անակնկալ, բայց վստահեցնում եմ հաճելի անակնկալ։ Ձեզնից խլած 15 րոպեն առաջվա պուլից վերադարձնում ենք ձեզ։ Շնորհավորում եմ ձեզ, կարծում եմ սա իսկապես ձեզ պետք է։ Ստացվեց, որ դուք ունեք 20 րոպե 25 վայրկյան վերջնական պատրաստ լինելու համար։ Հաջողություն բոլորին։ Ես 3 կիլո նիհարել եմ և երևի 3 կիլո էլ կնիհարեմ, եթե հասնեմ մինչև այդ կիլերը։ Գիտեք, բանը, այստեղ հետաքրքիր մի հատ մթնոլորտ կա, դռնից ներս, որ մթնում ես, արդակին աշխարհից կտրվում ես, ու այդ բադը, այդ թափանցիկ և ամուր բադը գա այստեղ, որ մենք ապրում ենք և գիտելիք ենք ձեր բերում, որի համար ես շատ ուրախ եմ։ Thank you.
10 վարկյան։ Հինգ վարկյան։ Երեք, երկու, մեկ, ձերքերը, ստոպ։ Ստոպ, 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 շնորհավորում եմ բոլորին, ովքեր հասցրել են։ Աբրահամ, հասցրել ես։ Հա։ Հայացքդ շատ ահաբեկված է։ Շատ լավ է։ Շնորհավորում եմ ձեզ։ Հասկանանք, թե ովքեր կարողացան պատվով դուրս գալ ֆրանսիական դեսերտի մրցույթից։ Ընդամենը մի քանի վայրկյանից սև գոտում հայտնված մասնակիցները ժուրիի դատին պետք է հանձնեն պատաշու՝ տարբեր ձևավորմամբ և համերով։ Պատրաստել եմ մինդալով և շոկոլադով, և պատրաստել եմ հատապտուղների սերուցքով։ Մեջը կրեմ չկա, ոչ պան չկա։ Ոչ դրամես չկա, այլ շոկոլադե սոուս։ Էկլերա կրեմով։ Երկուսն էլ ինձ եք պատրաստել։ Իսկ ինչու որոշեցիք ֆորմայի մեջ պատրաստել։ Մտածեցի մի քիչ տարբերվի։ Ինքը սիրուն ֆորմա ունի, բայց չստացվեց։ Կրեմի համար մասկարպոնե, սլիվկի, ուշաքարի փոշի, փորձեցի սլիվկին քիչ, որ համը շատ չլինի, բայց չգիտեմ, դու կգնահատեք արդեն։ Էկլեր, ներսում ելակներ ու փոքր շոկոլադից, շոկոլադը պատրաստված է սլիվկիով հալեցված, վրան ունենք պոպոկ ու նուշ ելակի հետ։ Իսկ մեջը կրեմ չեք լցրեմ։ Ոչ։ Կրեմը ոնց եք պատրաստեմ։ Կրեմը ինքը սերուցքներ, շաքարի փոշին, մեկ էլ ես ձվի դեղնցու կոգլի եմ օգտագործել իր մեջ։ Տաքացրել եք։ Ոչ, կփել եմ քսերով։ Իչուկը լցված է շոկոլադե կրեմով, որի մեջ կա կարատ, սլիվկի, դարչին։ Կյանքում չէի պատրաստել էկլեր, խմորեղեն էլ չեմ պատրաստել կյանքում։ Ուզում ասեմ, շատ քիչ եմ փորձել, չեմ սիրում այդքան, դրա համար չեմ պատրաստել, բայց խոհարարը պետք է իմանա պատրաստել, էգոիզմը դա լավ բան չի, եթե դու չես սիրում, ինչի նշանակում պետք է չպատրաստես։ Փորձեցի սկզբից անել էփոխ կրեմ, ըստ իսի էկլերի կլասիկ կրեմը, չստացվեց, հետո փորձեցի ուրիշ կրեմ անել, բայց դա էլ չստացվեց։ Հիմա ամեն մեկի մեջ տարբեր կրեմները։ Հիմա երկու տարբեր կրեմ է։ Երկու հատ պետք է փորձենք, հա։ Դուք շտապում եք ու կրեմը չեք սպասում, որ կամաց տակացնեք ու կտրվում է։ Այսօր իմ գյանքի առաջիններն են ստացվում պատրաստել արմով։ Բայց իմ ամենասիրած դիսերտներից մեկն է աշխարհում պրոֆիտերոլը։ Վրայի սպիտակ կնտիկները շոկոլադ են, սպիտակ, բայց պետք է նշի փաթիլներ լինի։ Այդ սպիտակ շոկոլադի կաթիլները տենց չեն օգտագործում դեկորի համար, իրանք հալածնելու համար են։ Մեջի կրեմը ինչ էր։ Ալյուր, կարակ, սերուցք։ Շոկոլադը շատ ես վրան լցրել, այդ չէր այդքան նստեք, ուրիշ ոչ մի բանի համ չի գալի բացի շոկոլադից։ Կրեմի տեքստուրան լավ է ստացվել, մեծ դուք պետք է օգտագործեիք կաթ սկզբից և հետո այդ կրեմի բազան խփեիք սերուցքի հետ։ Այսօր արդեն վաղվանից և այսօրվանից կարող եմ ասել, որ էկլեր կարող եմ սարքել ես։ Շարունակվում է Թեժ խոհանոցը Արմենիա հեռուստաընկերությամբ։ Մենք ասել ենք օրվա ամենասպասված պահին վարկյաններից արդեն կիմանանք, թե ով է լքում այսօր նախագիծը, և նախագծում կմնան 10 լավագույնները։ Պատրաստ եք։ Պատրաստ ենք։ Պատրաստ ենք։ Համեցեք։
այսօր ինձ թված հետաքրքիր բաներ սովորեցիք դուք, բայց մի հոգի պետք է լքի մեր խաղը այսօր։ Նայրա։ Դուք այսօր շատ երկար ժամանակ եք անցկացրել նրա վրա, որ սիրուն ափսես արկեք, բայց կարևոր բաներ դուք բաց եք թողնում։ Այսօր ձեր բախտը մի քիչ բերելա ավել, որովհետև կար մի հոգի, ով արելա ավելի մեծ սխալեր։ Խնդրեմ, կանգնեք հետ։ Այսօրվա իսկապես ծանր օրը իմ համար դաս կլինի, քանի որ ես պատրաստ չէի պարտվելու։ Էլիզավետա, դուք հասկացել եք ձեր սխալը։ Առաջին անգամ եմ պատրաստում, չեմ կարող ասել, որտեղ եմ սխալվել։ Որ ֆորմայի մեջ դրեցիք խմորը, մեջը հում էր մնացել, առաջինը։ Եվ տակն էր հում մնացել։ Հա։ Ոչ մի տեսակը չի պատրաստվում ֆորմայի մեջ, դա կանոնն է, որովհետև ֆորմայի մեջ ինքը չի եփվում, ինքը ֆորմայից դուրս կգա, կողքերը պատրաստ չի լինի և տակը պատրաստ չի լինի։ Հանձնեք ձեր կոկնոցը։ Ցավոք սրտի, Էլիզան, լքեց մեր նախագիծը։ Էլիզա, մենք քեզ շատ սիրեցինք, շատ շնորհակալ ենք, որ մասնակցեցիր։ Սպասենք քեզ հաջորդ անգամ։ Շնորհակալություն ստեր։ Հաջողություն քեզ։ Հաջողություն։ Սա թեժ խոհանոցն է, այստեղ կրքերը շատ թեժ են, բայց միանշանակ այստեղ հաղթում է արագությունը, հնարամտությունը, համը ու միանշանակ սերը դեպի խոհարարական արվեստ։ Նախագծում մնացին 10 լավագույնները, կհանդիպենք, հաջողություն։ Հաջողություն։ Աշխատանքը սկսվում է երազանքից, Երեմյան Projects։ Ահա ավարտվեց հերթական մրցութային օրը, նախագիծը լքեց Էլիզան, այս շաբաթների ընթացքում Էլիզան շատ բան սովորեց, առաջին անգամ համտեսեց և ինքնուրույն պատրաստեց բադի միս, առաջին անգամ գարան միս պատրաստեց, մի քանի անգամ հայտնվեց վտանգավոր գոտում, բայց վստահաբար այս խոհանոցից հեռանում է իր ձեռքբերումներով։ Իսկ մյուս մասնակիցներին սպասվում են նոր փորձություններ, որի մասին երիտասարդ խոհարարները դեռ շատ են խոսելու։